դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ժողովուրդ ջան, բարև։ Ժողովուրդ հələ ձեռքերդ վերև հատիկ բոլորը։ Հələ մեջքերդ դծեք ժողովուրդ։ Կա ստեղ մարդ, որ կհավատա, որ Նիկոլը չի ծախի Արցախը։ Կա ստեղ մարդ, որ կկասկածե, որ Նիկոլը Դավաճան չէ։ Կա ստեղ մարդ, որ կկասկածե, որ Նիկոլը Սուդասան է։ Ուրեմն եթե կա, ես բոլորիդ հենց ստեղ կանգնած, կապացուցեմ, որ հենց ստեղ կանգնած դու քմի, կտեսնի որ Նիկոլը մեր մուծած հարգերով, Սպյուրքի ուղարկած փողերով, շարունակեք բոլորիս խապել, ու դուրմար հենց եկավ պա ուշադիր եղեք, դուք ընդամենը պտի շրջվիք, ու նայեք այս հետևի շենքի էկրաններին, այո մի ֆիքսեք այս էկրանները, ու կտեսնիք հետո, յորի կմեզի մինչև հմի շարունակեք խապել, Սպյուրքի ու մեր մուծած փողերով, իսկ հմի նայեք ընձի, ժողովուրդ, մեզի, Թուրքի թեմը կզած ղեկավար պետք է։ Փաշինյան Նիկոլ, գիտես ինչի ես ես բառապաշարով կխոսամ, որովհետև այս բառապաշարը դու 2 տարի ես առաջ բերիր ու դարձրեցիր քաղաքական դիսկուրսի լեզվական պաշար, դու պլենտուսից ներկևիչը ծրեցիր քաղաքականությունը դուրմար, այ հմի ես բառապաշարով ես քեզ հետ պտի խոսամ։ Բոլոր են մարդիկ, ովքեր անդադար այս օրերի ընթացքում, երբ որ ես քննադատեմ գերագույն գլխավոր Դավաճանին, ինձ անընդհատ կհարցնեն, իսկ դու ինչ ես ել Արցախի համար, ուրդից քեզ հետ կան տուղ, հմի ես ձեզի կսեմ ուրդից ինձ հետ կան տուղ, ուրեմն երբ որ դուք 90-ականների ձեր երեխեքին փախցնեիք Հայաստանից, համելնուր համար որ չէր տան Արցախ ծառայել, հմել պատերազմի ժամանակ կամուֆլաժները հագցնեք ու սելֆի կենեք, դուրսը, ես 98 թվին, իմ 18 տարեկան աղբորս, կամուֆլաժ հագած, Արցախից բերել եմ լենդական թաղել եմ, այս դուրմար իմ դուխս, այ ես սիրանշանն է, իմ դուխս, աղբորս կերեսպանն է, իմ դուխս, որս արցուղներն է, իմ դուխս, որս ամտակներն է նծի, իմ դուխս, իմ ուսուցիչներս է, իմ դուխս, ստեղ կանգնած կրվող տղեկն է, տող տվեք իրաց։ Դուք լավ գիտեք Նիկոլն ով է, Նիկոլը Դավաճան է, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Ժողովուրդ, տղամարդու բերնից հետը խոսքը պիտի ելնի, ուրեմն ինքը տեր պիտի կանգնի իրա խոսքին։ Փաշինյան Նիկոլ, Ստեփանակերտի մեջտեղը կանգնած, գժացիր, Արցախը Հայաստանը եւ վերջ, ուրամուտիլով շիկ։ Սասուն Միքայելյան, հրամանատար, կամանձիր, ես ձեզի շատ կհարգեմ, սպասեք ժողովուրդ, սպասեք, Սասուն Միքայելյանը կրիվներով արծած տեղա է, բայց մե արծեմ տամ ձեզի, պարուն Միքայելյան, երբ որ դուք կանգնած հարտակից, հայտարարեցիք, որ Թավշյա հեղափոխությունը ավելի կարևոր իրադարձություն էր, քան Արցախյան ազատամարտը, ավելի կարևոր էր պարոն Միքայելյան, ժողովուրդ ավելի կարևոր էր,
Պարոն Միքայելյան, ազգային ժողովում, պարոն Մանուկյան Էդմոն կներես օրես օրինակ եք մերեմ ուղղակի շատ պատկերավոր է։ Ազգային ժողովում, երբ որ Էդմոն Մանուկյանը պարշե ինչսեց, դուք ես ասուն Միքայելյան, պարշե ինչի չղայնացակ, թրակ էդ մե փոքր բանի համար, զարգեցիք Էդմոնի բերնին։ Հմի խնդրեմ գը, հմձի պետք չէ պատասխանել, դուք ձեզի պատասխանեք, եթե Մանուկյան Էդմոնը կապիտուլյացիայի պայմանագիր ստորագրեր, դուք ինչ կենեք իրան, ժողովուրդը ինչ կենեք, Նիկոլով է, Նիկոլ, Դավաճան, Փաշինյան Նիկոլ, դու 2 տարի ու կես խապել ես մարդկանց, երբ որ դու կառավարմանը 100 օր լրացա, դու 100,000-նոց միցինգի մոտ, 100,000-նոց միցինգի մոտ, պարսեցիր, ժողովուրդ, եթե ես գամ, որ Արցախի բանակցային հարցում կա այնպիսի մի լուծում, որը բավարարելու Հայաստանի Հանրապետությանը, ես ձեր նորից կասեմ, եկել ես ձեր ժողովուրդ ձեզի իրավորոշումը, ժողովուրդ չէ, ուրեմն լսեք, Սերժ Սարգսյանը, երբ որ ԵԱՏՄ մտնելու ուղտը ստորագրեց, այդ Մուտիլովշիկ Նիկոլը փաթաթան էր սարքեցես մեկ գիշերվան գնաց ԵԱՏՄ մտնելու թուղթ ստորագրեց, դու հասնել ես ակրախը մեկ գիշերում, Դավաճան, Հմի ժողովուրդ ջան ուշադիր լսեք, ստեղ հանրապես չկա, աղքի նոր, ստեղ Արցախի ժողովրդի հարցն է, կապիտուլյացիա ստորագրած խելքի տակ, մենք ուզում ենք ապրել, սդախոս մարդու ղեկավարության տակ, մենք ուզում ենք ապրել, իսկ հիմա ուշադիր եղեք, եկավ շատ կարևոր պահ, թե եթե մոտենանքը տանելու նորմալ է ժողովուրդ երեկել քնչական են տարել։ Հմի ուշադիր եղեք, ու դուք կտեսնիք որ Նիկոլը շարունակի կմեզի խապել իշխոր 44 օր խապել է մեր փողերով։ Ուշադիր։ Հմին այս մարդը մեզի 44 օր կերակրել է որ մենք հաղթելու ենք, չէ։ 44 օր։ Պատերազմը կրծել է, չէ իշխորդ է։ Բայց այս մարդը շարունակի կմեզի սել որ մենք հաղթելու ենք։ Անդադար։ Հմի ես պրոստը ձեզի մի ադմ բան պտի սույս տամ, ու դուք պտի այդ ընտասկում ման կակ, տեսնիք այդ կողքեր արձրունին կտեսնիք, այն մի ուշադիր նայեք են էկրանի, ու տեսեք քանի անգամ մերիս մուծած փողերով, այնտեղ կֆռա, հաղթելու ենք պաստարը, սաղ տեղերը խպած է մինչև հմի հաղթելու ենք, դուք չեք ամեն, չէ, գետինը չեք մտնի, փոխեցին, հենց նոր փոխեցին, ժողովուրդ ջան, անդադար ֆռարգը հաղթելու եք, այն տղա, հաղթեցինք մենք, ժողովուրդ կապիտուլյացիայի բերեց ես մարդը մեզի, ու մի ամենակարևոր բանը լսեք, եզակի շանս ու եզակի հնարավորություն ունենք մենք, որպեսզի արագ կրնանանք նոր բանակցող ունենանք, որովհետև այս մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, պարտված մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, որ մեր լուրջ ղեկավարը դրսի, տո Ալիևը ինչի պտի այս մարդուն լուրջ ընդունել, իրա երկրում մատ թապկուտա վրետ վիզիմտիր կենե, այդ տղա քեզի ով պտի լուրջ ընդունել, եթե դու արժանապատվություն ունիս, կանգնար ազգային ժողովում սիշ, գիտեք ինչի եմ ես պատրաստ, էշտամու սովին նույնիսկ, ընգեր, հազարավոր զոտ տվեցիք ցուցակների մեջ դու անունը չկա, ուրեմն եթե դու ասում ես որ պատերազմը կանգնացրել ես 44-րդ օրը, որպեսզի հավելյալ զոհեր չեղնին, պատերազմը սկսվելուց ի վեր 3-4 օրը մենք քեզ տարբեր առաջարկություններ են ներկայացրել, որպեսզի դու դադարեցնես պատերազմը, ամեն անգամ ինչ որ բան զիջելով, բայց ոչ ես խայտարակ ձևով,
եթե դու կմտածեիր մեր զինվորների կյանքի մասին, 5-րդ օրը դատարեցնեիր, դուխ ունենայիր գայր ժողովրդին սեր ժողովուրդ ջան, մեր երեխեքը կկոտորվին, որովհետև մենք 4 տարբեր պետությունների դեմ կկռվենք, սպես տարբերակ կա, եկեք այս սպասից դիջեք, բայց մեր երեխեքին պահեք, որովհետև ես ձեզի խոստացել եմ, որ 2050 թվին մենք պետք է դառնանք 5 միլիոն, ուր ամուտելով շիտ, ուր են այդ տղեկը, այդ չտարավ կոտորեցիր, դուք ու բառապաշարովդ բերել ես, ու մտցրել ես, լավ հման արդայդությունը, Փաշինյան Նիկոլ, նիարել ես 45 օրվա, լապըտ պապսել է, բայց մեր երեխեքի, անունը օրենք լապամանիտ մեջ լսեցիր վամպիր, խմեցիր, չկշտացար, եթե նամուս ունիս, Փաշինյան Նիկոլ, չնայած իշք խոսավ, նամուս, հիշեք, միայն շատ կարևոր բան, սաղ կյանքը այդ մարդում պտի հետապնդե Նիկոլ Դավաճան բառերը, ամեն օր, ով կուզես տեղ խոսա, և հետևում շունչ կաշեց, դուք պտի խեշակ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, ժողովուրդ, ձեր հոգում մերդի, ձեր կյանքին մերդի, ձեզի կաղաչ եմ հասկացեք, ստեղ ոչ իշխանության կռիվ կա, հեչ մե բանի կռիվ չկա, բանակցող է պետք փոխվի, բանակցող է պետք փոխվի, որ կրնանա էշտա, ամեն սանտիմետրի համար, ամեն գյուղի տան համար, ամեն այն տան համար, Նիկոլ, որը մի բառ են կմարտի, որ թուրքի բաշին չդառնա, ստահ, անիծվիս դու, Ուրեմն, Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, Հայաստանի իր կառավարման ժամանակ Արցախի համար շատ բաներ, մենք Արցախը ազատագրել ենք իր կառավարության օրոք։ Հարգում եմ ես իրան, այո, սիրում եմ իրան, ոչ։ Ռոբերտ Քոչարյանը, որը շատ բաներ է, թե Արցախի, թե Հայաստանի համար, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Սերժ Սարգսյանը, որ կարող եմ ժամերով խոսալ, ինչ արե, ինչ չի արե, ինչն է սխալ արե, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Նիկոլ Փաշինյան, ես քեզ ոչ հարգում եմ, ոչ սիրում եմ, ես քեզ ատում եմ, ստահակ, Իսկ հիմա ես եմ քեզ հարց տալիս, այնպես ինչպես քո սաղ թափ տպուկները, որ լծել ես ինտերնետներում ու իրենց թվում է, թե Արցախը ինտերնետով, ֆեյքերով պիտի պահենք, ուշադիր լսեր, իմ ժողովրդիս անթասիբ չսես, ով իմ ժողովրդիս սե անթասիբ, թասիբս կանեմ լուսը կկոխ է, Փաշինյան Նիկոլ, ինչ ես երեթու Արցախի համար, հանձնել ես, կուզես սաղ Հայաստանը ասվալտ է, կուզես ձերտան սպալնին ասվալտ է, պատմության մեջ, դու չես մնա ասվալտենող Նիկոլ, պատմության մեջ, դու կմնաս Արցախը հաստատստան, Երեք 7 րոպեանոց ինտերվյու տվեցի, 7 րոպեանոց ինտերվյուից հետո ինձի տարա կենտրոնի քնչակը, այսօր արց հետո կարող է ԱԱՑ տանը, բայց ժողովուրդ ջան, փորձը ցույց է տվել, որ ում կտանին ԱԱՑ գիշերը մնակը, մյուս օրը կերտա կառավարության շենք, ուրեմն Աստված կանչե այդ տղա, որ ես այդտեղ չհայտնվիմ, որովհետև դատվիկ պետք է, դու ու կուսակ Գերդաստանը, որ սեցիկ պատրաստ եք
այդ ցուցակների մեջ ցեզնից ոչ մեկի անունը չկա, կա ոչ մի Փաշինյան հասկանում, ու կա Գրիգորյան, ու կա Սարգսյան, ու կա Առաքելյան, ու կա բազմաթիվ հայկական այլ ազգանուններ։ Դու Արցախը հանձնել ես ու գալու է նոր մարդ, իմ համար մեկ է ով է, Արցախի բանակների սեղանի վրա, թեկուզ ամեն սանտիմետր հնարավոր եղնի, հոխել այդ փաստաթղթի մեջ, իսկ նոր բանակցողը այդ հնարավորությունը ունի։ Ահա մեմուտի լովկեմել է սկսե ֆռծնել այդ մարդը։ Թե իբր, ստեղ հավաքված մարդիկ, կուզեն պատերազմը նորից սկսվի։ Դու լսե, այ ուլ, որ կրնացել ես, քու զանգվածից, համոզես, ուլ ստեղ կրտված մարդիկ են կանգնած, սաղ հասկնանգոշ, Ռուսաստանի զորքը արդեն մտել է, Ռուսաստանի մնաց զորքի թեմ, ով պտի պատերազմ հայտարար է, ոչխարալի է, մենք պտի կրվիկ մեր թաշնակիցների թեմ, պատերազմ էլ չի եղնի ժողովուրդ չան պատերազմը վերջացել է, մեզի պետք է մի բանակցություններով այդ հարցը ինչ որ մեծ եմ առաջ տանել, ժողովուրդ կներեք էմոցիոնալ խոսացի, բայց ուրեմն իմացեք, չի կրնա եղնի ինպես մի ադմ բան, մեզի ղեկավար է, պարտված ղեկավարը, այն մարդը, որը կապիտուլյացիա ստորագրելուց առաջ, սե եկեք պայմանավորվի, որ ինչ էլ եղնի, մենք մեզի պարտված չենք համարել։ Դու այդ տղա, դու կպատկերացնես եկուս մեն բիշեմ, Հայաստանից օլիմպիական խաղեր եշտալուց առաջ, եկես ժողովուրդ ջան, եկեք պայմանավորվիկ, որ ինչ եղնի, ես մենք մեզի պարտված չենք համարել, ես կուկամ կսեմ օլիմպիական չենք տոնում։ Լսես տեղ հիմար չկա, ստախոս, ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը, սկամ բանից հետո, կարող է ղեկավարել Հայաստանը։ Նիկոլը, ամենամեծ, անեծկներ, որ եկավ հայ ազգի գլխին։ Ես խոսողը, թողանցեմ իմ մյուս խոսացողին, բայց միշտ հիշեք ձեր կյանքին մերդի։ Հայոց բանակը, հայ կամավորը, հայ պայստազորայինը, հայ ժողովուրդը, որը գիշեր ցերեկ, բլոկադային Լենինգրադի պես, սնունդ, դեղորայք, տակշոր, կահավաքելու առաջնակից կուղարկեր։ Ով է ժողովրդին, անվան է անթասիվ, ես իրան ծնողը։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Դե ուրեմն ձեռքերդ վերև։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, ձեր կյանքին մերդի, դուխովը դոշին կրելով չէ, դուխովը ճակտին կրելով չէ, Երևանի կարգին տղեք, Լեննագանի կարգին տղեք, համայն հայության կարգին տղեք, մեր քուչեկի մեջ, մենք մեր դոշերին, դրեինք կը դուխով, որ իմանայինք մենք դուխով ենք, դե ուրեմն, այս է իմ դուխս, այս զինանշանն է իմ դուխս, ու այս զինանշանը մինչև կյանքիս վերջ փառքով պտի տանիմ, իսկ դու Փաշինյան, անիծվից պտի սերնդեսերուն,